Մարտի 30-ին կայանալիք Փարաքար համայնքի ավագանու արտահերտ ընտրություններում միասնություն դաշինքի ցուցակը գլխավորում է Վալոդիա Գրիգորյանը քվյաթերթիկում երկրորդ համարի ներքո։ Միասնություն կուսակցությունների դաշինք համար 2 քվյաթերթիկ Վալոդիա Գրիգորյան։ Քարոզարշավն ընթանում է բնականon հունով, թեկնածուն արդյունքներից գոհ է։ Ավելացել է մեր շանսերը, բավականին բարձր եմ գնահատում։ Դա ոչ թե խոսքեր են, այլ ժողովրդի աջակցությունը, ժողովրդի ձայնը, ժողովրդի խոսքը ինձ կանգնեցրել է այդ հանգամանքի առջև, որ ես կարող եմ այսօր կանգնել եւ բարձրաձայնել, որ բավականին բարձր։ Ամենօրյա շփումներ հասարակության հետ, անպագորգոր խոստումների փոխարեն լսված ու հասկացված լինելու հնարավորություն։ Այսպիսին է այս թեկնածուի ուղերձն ընտրողներին։ Համայնքում չկա միասնություն եւ այդ միասնությունը մենք ենք բերում եւ մեզ համար շատ կարեւոր է, որ մեր բնակիչը, մեր Փարաքար խոշորացված համայնքի բնակիչը ուղղակի հանգիստ լինի այդ առումով, որտեղ բոլորի մոտ կա այդ անհանգստությունը։ Համերաշխություն եւ աշխատելու, համայնքի խնդիրները լուծելու հստակ վճռականություն։ Վալոդիա Գրիգորյանն ապրելով Փարաքար խոշորացված համայնքում հստակ պատկերացնում է բնակիչների կարիքներն ու իր նախընտրական ծրագրում կետ առ կետ ներկայացրել է ապագա ծրագրերի հերթականությունը։ Մեր ծրագրի հենց առաջին կետը, որը որ շատ ողջունելի է մեր բնակչության կողմից, ողջունում են այդ կետին շատ, մանկապարտեզները, որ պետք է լինեն անվճար։ Մինչ համանքային տրանսպորտն են շատ ողջունով ընդունում, որ մինչ համանքային տրանսպորտ պետք է աշխատի եւ նույնպես անվճար։ Դրանք կարևորագույն հարցեր են, որոնք պետք է շուտապույտ իրենց լուծումները ստանան, իսկ ինչ վերաբերում է համայնքի խնդիրներին, գազաֆիկացման խնդիր ունենք, լուսավորության խնդիր ունենք, ճանապարհների խնդիր ունենք։ Վալոդիա Գրիգորյանը Փարաքար համայնքի կառավարումը ստանձնելու երկրորդ փորձն է կատարում։ 2021 թվականին ապրելու երկիր կուսակցության ցուցակի առաջատարն էր, ապահովելով 49% արդյունք։ Հայտնի հանգամանքների բերումով չդարձավ համայնքապետ։ Այս անգամ վստահ է, հաջողելու են։ Արևիկ Սարդարյան, Բեն Անտոնյան, Արմալուր։